А я дянка им думне. Ես նրա տերը, այս ավանդական հողի վրա, այնպես շքեղ են իմ տան պատերը, այնպես ամուր է հիմքը նրա, ես կյանքի տերն եմ ու տնորենը, ես կյանքում երբեք չեմ եղել հյուր, իմն է ծաղիկը, իմն է ծորենը, իմն են ծովերն ու դաշտերը, բյուր, արհամարել եմ էժան պարքերը, Ճամփա եմ ընտրել ես հողմածեց, կյանքը կերտել են իմ այս ձեռքերը, իմ սխրանքներն ու տանջանքը մեծ, կյանքը իմ տունն է, ես նրա տերը, այնպես եմ տաշել ամեն մի քար, այնպես եմ հղկել, որ սերունդները ինձանից մնան շնորհակալ, Կերտելով այս տան շքեղ հարկերը, հզորացել եմ ես ավելի, և վայելում եմ ողջ բարիքները առանց որևէ հրավերի։ Ես եմ ստեղծել բոլոր գանձերը, և բոլոր զարդեր այս տան, և արդար ջանքս ինձ գրանցել է ոսկե մատյանում։ Անմահության։